շնորհավորելու է, թե չի շնորհավորելու, որ ընտրությունները կեղծում էին, որտեւ գիտեին, որ հեսա մեկը իրանց շնորհավորելու են, իրանք էլ հավերժ մնալու էին իշխանությունների, որ բանակը թալանում էին, վեր են կենում գնում են հիմա, բա բանակը որ թալանում էիք, որ գալիս էիք այն մարդկանց հետ, ովքեր ուազներով մարդկանց ուտելիքները, զինվորների ուտելիքները, կոնսերվեքը գողանում էին, այդ մարդկանց կողքը նստում, հետները քեֆեր էիք անում, հետները ընտրություններ էիք կեղծում, հետները բանակից մարդ էիք ազատում, փոխնախարար էիք նշանակում դաշնակցական, բայց ամեն ինչը որ անում էիք, չէիք մտածում, որ քարեր նետելու ժամանակից հետո գալու է քարեր նետել հավաքելու ժամանակը։ Այդ քարեր նետելու, քարեր հավաքելու ժամանակն էլ մեր սերունդի վրա անգավ։ Նենց չի, որ մենք դրա համար երջանիկ ենք։ Նենց չի, որ մենք դա էինք ուզում։ Եկաք արեցիք, ժողովուրդն էլ դա հասկանում է, իզուր էլ երևի, չգիտեմ արդեն որերորդ անգամ այս ամեն ինչը ասում եմ, մենակ մի բան կարամ ասեմ, չի ստացվելու էդի, չենք թողնելու։ Ես անձամբ, այս մարդիկ ստեղ նստած, մենք չենք թողնելու, որ Հայաստանը իր անկախությունը կորցնի։ Հայաստանը ունի, ունենալու է իր հստակ սահմանները։ Հայաստանը լինելու է հավերժ, Հայաստանի ժողովուրդը ընտրություն է կատարելու։ Հայաստանի ժողովուրդն է ընտրելու, թե որ իշխանությունը։ Դու չէ, Արտուր Խաչատրյան, Վինի Պուխը չէ, Քոչարյան Ռոբերտը չէ, Սերժը չէ, այն մնացածը չէ։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է ընտրություն կատարելու։ Կընտրի ուրիշ մարդու, կգա ուրիշ մարդ կղեկավարի, հետո չի ուզենա, այդ ուրիշ մարդուն կփոխի։ Այդ մենք ենք բերել, որ դուք այսօր ստեղ եք հայտնվել, արտահերթ ընտրություններից եք խոսում։ Դուք սնանկ եք, մեր չկատարած բաներից եք խոսում։ Դուք սնանկ եք, ոչ ասելիք ունեք, ոչ դեմք ունեք, դուք դեմք չունեք, որով կարող եք հանդես գալ։ Իրար մեջ խոսում եք, ասում եք, դե լավ, դու մի երևա, քեզ չեն սիրում։ Այս անգամ դու մի արա, արի պարկեշտ մեկին գտնենք, բերենք եւ այդ պարկեշտ մարդու միջոցով հանդես գամ։ Ընդունում եք, որ դուք պարկեշտ չեք։ Ընդունում եք, որ դուք չկաք, թե որպես քաղաքական գործիչ, թե որպես ՀՀ քաղաքացի։ Սնանկ եք, եկել եք արտահերթ ընտրություններից եք խոսում։ Այդքան մանդատները դրեք, դուք կարաք մանդատ դնեք, իրար մեջ պաշտոնի համար այնքան կգզրտվեք, բանա, աղմուկ բան, մինչև ես իմ ուր կհասնի։ Մանդատ դրեք, արտահերթ ընտրությունների, կարանք 10 ամիսը մեկ տանենք ձեզ արտահերթ ընտրությունների, հաղթենք, բերենք, ուղղակի այս ժողովրդից մենք պարտավորություն ենք ստանձնել։ Խաչ ենք վերցրել, տանում ենք, առաքելություն ունենք, չէ մի չէ։ Դաշնակցականներ, այո, որ չեն գալիս դաշնակցականները այդպես բաներ խոսում, որ չեն գալիս, մի հատ ձեր անցած պատմությունը նայեք, էլի, մի հատ ձեր արածները նայեք, եկել են Արծվիկ Մինասյանը եկել է ստեղ ասում է, գժվելու բան է, եկել է ասում է, եկեղեցին, որը կանգնած է քաղաքական պրոցեսի ակունքներում, ցնդվելու բան է։ Եկեղեցին ո՞նց պետք է կանգնած լինի քաղաքական պրոցեսների ակունքներում։ Գնացեք կուսակցություն գրանցեք, դոգի կուսակցությունը կա, թող մի հատ է ձեր կուսակցությունը լինի, իրար հետ մրցեք հաջորդ ընտրություններին։ Աստված մի արասցե, հանկարծ չմտածեք, որ ես որևիցե բան ունեմ մեր հավատքի, մեր առաքելական եկեղեցու դեմ։ Ոչ, ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ եւ հայ առաքելական եկեղեցին լի է պարկեշտ մարդկանցով, Աստծո հավատ մարդկանցով, բայց այն ինչ որ դուք անում եք, արա գնում եք մտնում ես եկեղեցի, մի վեդրո ջուր են լցնում մոմի տակ, որ հանկարծակի այդ մոմի էսքանը մնա, որ հալածնեն նորից մոմ սարքեն, վաճառեն։ Տնտեսական հիմնարկ ա դառել։ Տնտեսական հիմնարկ ա, մեծ գերշահույթ հետապնդող բան։ Գիտեք մոմի շահույթը ինչքան ա։ Ասենք հարյուրապատիկ շահույթով։ Եկել են մենք հիմա լավ էլի, լավ էլի, լավ էլի, մարդկանց ժողովրդին գժի տեղ մի դրեք, էշի տեղ մի դրեք, էլի։ Մարդիկ այնքան խելացի, ամեն ինչից տեղյակ են։ Հույզերի վրա էլ խաղացիք, Եռաբլուրի հույզի վրա էլ խաղացիք, տենց հույզ չկա, ատելության Գեղամ ջան, Նազարյան ջան, ես մեծագույն հարգանք ունեմ քո առաջ, անկեղծ, որպես մարդ քեզ շատ եմ հարգում, բայց որ ասում ես ատելության խոսքի մասին, դուք ձեր կողքինների ասածները տեսել եք, Գեղամ Մանուկյան վերջի հայհոյանքներն ա գրում, Իշխանը Սաղաթելյան վերջի հայհոյանքներն ա հարցազրույցի ժամանակ տալիս, Քոչարյան Լևոնի օգնականը լրագրող ա ծեծում։ Է, գիտես, ես չեմ ուզում լրագրող ծեծեմ, ես դրա իրավունքը չունեմ, ես դրա իրավունքը չունեմ, ես դրա մասին մտածելու իրավունք չունեմ նույնիսկ։ Չի կարելի տենց բան անել, դա արգելված ա, դա արգելված ա, դա մշակույթ ա, դա բարքեր ա, որոնք անցյալում են։ Չի կարելի մարդ ծեծել, չի կարելի մարդկանց գործից ազատել իրանց բաների պատճառով։ Գնա մի հատ իրանց ասա այդ ամեն ինչը։ Իրանք այդ բարքերով եղել են ու այդ բարքերով մնացել են։ Կամ Արծվիկը Մինասյան ասում է՝ հող եք հանձնում։ Հիմա արի մի ասա, եկել գնացել այդ տարածքների հետ կապված սկզբից մտցրել եք Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բանի մեջ, հետո դուք, դուք դաշնակցականներով գնացեք քվեարկել, հանել եք։ Քվեարկությունները կա, եկել են դոշ են ծեծում։ Ո՞վ է Հայաստանի Հանրապետության տարածքից հող հանձնում։ Ո՞վ։ Դուք եք հանձնում։ Որևիցե, որ հանձնեինք, այսքան կռիվ չէր լինի, էլի։ Որ հանձներ, այսքանի մեջով չէինք անցնի, էլի։ Կտոր-կտոր փորձում ենք Հայաստանի Հանրապետությունը աշխարհի քարտեզի վրա ամրապնդել որպես անկախ պետություն։ Ասում է, ճանաչել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Այո, որտեւ այդ տարածքային ամբողջականությունը մեր տարածքային ամբողջականության հետ է փոխկապված։ Որտեւ երբ որ դու ասում ես, էս է եղբայր քոնը, ավելի հավե բան չունենաս, ավելի հույսեր չունենաս, էս է քոնը։ Դրանով դու ֆիքսում ես քո տարածքային ամբողջականությունը։ Ասում ես, էս քոնն է, էս իմն է։ Երբ որ մենք Տավուշում սահմանազատում ենք անում, ասում ենք, էս քոնն է, որտեւ Դաշնակցությունն էլ է քվեարկել դրա համար։ Սերժենք էլ են քվեարկել դրա համար։ Ասում ենք, էս քոնն է, քոնն է, բոլոր հանձնել, օրինակ, Ռուսաստանի Դաշնությանը։ Սա է այս մարդկանց նպատակը, դա է, ինչի ենք դրել բան անում։ Գալիս է Գառնիկ Դանելյանը, որի անկեղծությանը ես ի դեպ հավատում եմ, գալիս ասում է, դպրոցը տվին, եկեղեցին տվին, 50 հատ տունը տվեցին, էսի տվեցին, էնի տվեցին, որ ձեռը բռնես, գնաս, ասես, եղբայր, հələ մի հատ ցույց տուր, այդ ոնց, այսինքն ինչ որ կատարվում է, ուղ եթերով տեղի է ունենում։ Տիկին Վարդանյանը, ճիշտ եմ ասում, չէ՞, Տիկին Վարդանյանը նոր ելույթ էր ունենում, ասում է, էս հետևը նստած աթոռը զբաղեցնող անձը թիկնապահներով է, լուրջ ես ասում։ Կա երկրում որևիցե երկրի ազգային ժողովի նախագահ կա, որը որ պետական պաշտպանության ենթակա չի, հա, լուրջ, կամ թե ձեզ թվում է դա իմ ընտրությունն է։ Ես երևանցի տղա եմ, ես միշտ Երևանի կենտրոնով քայլել եմ ու միշտ էլ քայլելու եմ, բայց դուք իմ գործընկերոջ, իմ ընկերոջ նկատմամբ ականատես եղաք, որ ինք մարդ սպանում էին, այնքան հարձակվեցին վրան, այնքան հարվածեցին, մինչև մտածեցին մահացած է, նոր այդ մարդուն հանգիստ թողեցին, մտան այս սենյակ։ Այսինքն ձեր նպատակը ո՞րն է, որ պետական բարձրաստիճան պաշտոնյաները չունենան, սկսենք Ռոբերտ Քոչարյանից, իրանից վերցնենք որպես նախկին երկրի ղեկավար այն պաշտպանությունը, որը որ ինքը օրենքով ունի, ինչի՞ է թիկնապահով ման գալիս, եթե իհարկե Երևանով կարողանում է ման գալ, կամ իր որդին ինչի՞ է իրա շուրջը այդ թիկնապահներին ման տալիս կամ որպես օգնական գրանցում։ Ես այդ իմ ընտրությունը չի, նենց չի, որ իմ ուշքը գնում է, որ կողքս միշտ 3 հոգի, ես ինչ հեռախոսով խոսում եմ կամ ուր հետվում եմ, այդ 3 հոգին հետս գալիս են։ Այդ ընտրության հարց չի։ Ասենք ես դրա կարիքը չունեմ, բայց ասենք ոչ իմ երեխաները, ոչ իմ կինը, ոչ վարչապետի երեխաները ազատ շրջում են։ Ազատ, ինչ օրինակ ա, որ բերում ստեղ մանիպուլացնում եք, հետևը նստած, ես ընտրված եմ ի տարբերություն ձեր ղեկավարի, որը երբևիցե Հայաստանի Հանրապետությունում չի ընտրվել։ Հենց որ բան արեք, խոսալուց միշտ իմացեք, որ դրա հակառակ կողմը կա։ Ինչ է տեղի ունենում։ Տեղի է ունենում հետևյալը, որ կրկին անգամ փորձ արվեց մարդկանց հույզերի վրա խաղալով շարժում գեներացնել, փորձը չհաջողվեց, եւ հիմա, այսպես ասած, ելքի ստրատեգիա է ընտրվում, թե ոնց պետք է ելք, դե պետք է չէ իրավիճակից դուրս գան ինչ որ ձևով։ Ես շատ ցավում եմ, որ եկեղեցին ներքաշվեց այս ամեն ինչի մեջ։ Ես կարծում եմ, որ նաև եկել է ժամանակ։